Hey, yo, ես դեռ Շուշանն եմ եւ դուք դեռ գտնվում եք ես Մեդիանալիքում եւ մենք դեռ սովորում ենք մոնտաժանել։ Բացի տարբերություն նախորդ վիդեոդասի, այս դասին կսովորենք տեսանյութը դարձնել ավելի հետաքրքիր եւ կոգիկ։ Սովորեցինք բացել Adobe Premiere Pro-ն, ավելացնել ֆայլեր, կտրել, կպցնել, ավելացնել երաժշտություն եւ ձայնը առանձնացնել վիդեոից։ Հիմա եկեք սկսենք սկզբից։ Միացնում ենք վիդեոն։ Հիմա հարմար տեղավորված դիտում եք այս լինքը։ Երկը սկսում է շատ կտրուկ։ Եթե դա հատուկ մտածված ստեղծագործական եւ ռեժիսորական լուծում չի, ուրեմն պետք է շտկել դա։ Այստեղ ունենք effects բաժին։ Սա այն հատվածն է, որտեղ կան հազարավոր էֆեկտներ վիդեոյի եւ աուդիոյի համար, բայց մեզ պետք է կոնկրետ մեկը։ Փնտրում ենք constant power։ Վերցնում ենք այս ձայնային էֆեկտը եւ տեղադրում երաժշտության վրա, սկզբի հատվածում։ Հիմա լսենք։ Դուք հիմա հարմար տեղավորված։ Հրաշք։ Կարող ենք ավելացնել նաեւ վերջում եւ այն փափուկ եւ ոչ կտրուկ կվերջանա։ Նման անցումներ կան նաեւ վիդեոյի համար։ Նույն էֆեկտներ բաժնում, որոնում ենք deep to black, դնում այն տեսանյութի վրա եւ այն դառնում է սահուն եւ դանդաղ մթնում է։ Իսկ եթե որոնենք cross dissolve եւ էֆեկտը դնենք երկու վիդեոների արանքում, ապա կստանանք այսպիսի անցում։ Հաճախ ենք վիդեոների հետ երաժշտություն օգտագործում ու լավ է, երբ վիդեոն մոնտաժված է երաժշտության տակտով եւ տրամադրությամբ։ Եթե ուզում եք ավելի հավես վիդեո ստանալ, մոնտաժեք այն ըստ բիթերի, այսինքն որ ամեն բիթից կադրը փոխվի, կամ օրինակ ամեն երկու բիթից։ Գույներ։ Գույներ։ Այդ իմ ամենասիրած մասն է։ Գույները կարգավորելու համար ունենք առանձին պատուհան այս հատվածում։ Սեղմենք վիդեոֆայլի վրա։ Ահա այստեղ հայտնվում է այդ պատուհանը։ Ամենավերևում ամենակարևորն է՝ white balance-ը։ Եթե կարճ ասեմ, սպիտակից են կախված մյուս բոլոր գույները։ Եթե սպիտակը իսկապես սպիտակ է, ապա ճիշտ են մնացածը։ Իսկ մեզ պետք են ճիշտ գույներ՝ սևը սև, սպիտակը սպիտակ, կանաչը կանաչ, կապույտը կապույտ։ Դա նաև նկարելիս է պետք հաշվի առնել, եթե կադրը շատ դեղին է կամ շատ կապույտ, պետք է ուղղել white balance-ը։ Իսկ այստեղ սպիտակ բալանսը կարգավորելով նորից փոխում են գույները։ Տանելով դեպի կապույտ, ավելի սառացնում են կադրը, իսկ հակառակ կողմ տաքացնում։ Փորձեք գտնել ոսկե միջին, նույնը կանաչի ու կարմիրի դեպքում։ Այս հատվածում ունենք եւս 8 գործիք։ Հիմա բոլորը անգիր չեք էլ հիշի, որ ասեմ, լավագույնը, որ կարող եք անել, փորձարկել, էքսպերիմենտներ անել, տեսնել, որը ինչ է փոխում եւ ինչ է տալիս կադրին։ Իսկ հասկանալուց հետո դե ամեն ինչը ըստ ճաշակի։ Եթե սիրում եք ավելի վառ գույներ, բարձրացնում եք saturation-ը եւ այլն։ Ձախ կողմում ունենք մի հատված, որը կոչվում է effects control։ Այստեղ կարողանում ենք կառավարել այն բոլոր էֆեկտները, որոնք ավելացրել ենք մեր վիդեոին կամ աուդիոին։ Ինչպես տեսնում եք, վիդեոին վերաբերվող էֆեկտները հայտնվում են Video Effects հատվածում, իսկ աուդիոինը Audio Effects հատվածում։ Այս հատվածում կարող եք նաև մոտեցնել կադրը, տանել կողք, վերև ներքև, պտտել, արագացնել եւ դանդաղացնել։ Այս ամենը կարող է բարդ թվա, բայց փորձի հետ ամեն ինչ կհիշեք ու կսովորեք։ Եթե իսկապես զբաղվելու եք վիդեոբլոգինգով եւ վիդեո արտադրությամբ, ապա մոնտաժային ծրագիր իմանալը պարտադիր է։ Գործը հեշտացնելու եւ արագացնելու համար փորձեք օգտվել shortcut-երից։ Բերեմ օրինակ, եթե ուզում ենք կտրել վիդեոն, այս գործիքի վրա սեղմելու փոխարեն ստեղնաշարի վրա սեղմում ենք C ստեղնը որպես shortcut։ Իսկ սովորական մկնիկին հետ գնալու համար սեղմում V։ Կան այս տեսակ շատ shortcut-ներ, որոնք աննկարագրելի են արագացնում մեր աշխատանքը, դրա համար կարող եք ուսումնասիրել եւ գտնել ձեր համակարգչի, ձեր ծրագրի համար լավագույն շորթքատները։ Իհարկե, տեսանյութը կարելի է նաեւ նկարել եւ մոնտաժել հեռախոսով ավելի պարզ ծրագրերով։ Այդ մասին տեսանյութի հղումը նկարագրության հատվածում է։ Դե ինչ, կարծում եմ դուք պատրաստ եք։ Դեռ շատ բաներ ունեք սովորելու մոնտաժից եւ մնացած process-ներից, բայց վիդեո պատրաստել դուք արդեն կարող եք։ Հրապարակենք արդեն այդ վիդեոները ու սկսենք փող աշխատել, հմ։ Դե բաժան արտագրվեք ու բաց մի թողեք հետագա վիդեոները։ Bye!